ասեք, նիստում կարևոր մենք հնարավորություն չունեցանք ներկայացնել, ի վերջո ինչ քննարկվեց եւ դրամբացի հետ կապված մի շնորհություն ներկայացրել եք, թե ինչ։ Այո, ես ներկայացրել եմ դրամբաց դատական ստացվելու միջնորդություն, այսինքն ռեժիմը փոխելու, այն հիմնավորմամբ, որ այս փուլում, նախնական դատալսումների փուլում, դրամբաց դատականություն իրականացնելու լիազորություն դատարանը չունի։ Դա խստակ կարգավորումներ կա, թե նախնական դատալսումների վերաբերյալ որոշումը ինչ բովանդակություն պետք է ունենա։ Դրա մեջ դատական իստի հրապարակայնության հետ կապված որևէ նշում չկա։ Ընդհակառակը հիմնական դատալսումների մասը կարգավորող այդ օրենսդրական նորմերը պարունակում են այ հրապարակման վերաբերյալ տեղեկություն որոշման մեջ, որ պետք է նշվի։ Այդ մասին բարձրաձայնվեց, բոլորը մեղադրանքի, բացի մեղադրանքի կողմից, բոլորը համաձայն էին այդ կարգավորումներին, բայց դատան անհասկանալի պատճառաբանություններով նշեց, որ այս փուլում գտնում է, որ պետք է իրականացվի դրամբաց ռեժիմով եւ միանգամից, որ այսպես ինչ-որ արձանագրություն տվեց, որ ստորագրենք այն մասին, որ պարտավորում ենք չհրապարակել դատաքննության ընթացքում հնչելիք պետական գաղտնիքը, բայց բոլոր պաստաբաններն էլ այսպես տարակուսեցին այդ արարումը, որովհետեւ նախ պետք է իմանանք, որ նա դրան այդ պետական գաղտնիքը, որովհետեւ համատարած բոլոր վարորդի բոլոր նյութերը տենց համարակալված են գաղտնի, բայց օրինակ Գրիգորի Խաչատրովի մեղադրանքի վրա գրված է գաղտնի, բայց դրանում որևէ գաղտնի տեղեկություն չկա։ Ընդհանրապես այդ դրանում այնպիսի տեղեկություններ են, որոնք ազգային ժողովում գլխավոր դատախազի կողմից հրապարակվել են, այսինքն այդտեղ գաղտնի որևէ բան չկա։ Դրա համար հիմա պետք մենք խնդրել ենք, որպեսզի տարբերակվի, թե որն է, որ փաստաթուղթն է պետական գաղտնիք, որը չէ, որ մենք համապատասխան ստորագրություն տալուց իմանանք, թե որ փաստաթղթի հետ կապված է ստորագրությունը։ Այսինքն հիմա դեռ ոչ, հիմա դատարան ընդմիջումը հայտարարել է հարցը քննարկելու համար, սպասում ենք, այսինքն այդ ստորագրման պրոցեսը կազմակերպելու համար, տեսնենք վերսկսելուց հետո ինչ դիտվում է։ Ձեզ էլ հասկանալի չի, թե քրեական գործի մեղադրանքի որ դրվագն է դեռ։ Այո, այն հատկապես հասկանալի չի, որովհետև իմ պաշտպանյալի վերաբերվող արարքում որևէ պետական գաղտնիք, ընդհանրապես որևէ գաղտնիք չկա։ Նախաքննական գաղտնիք կար միջդատական վարույթում, հիմա դա էլ չկա։ Այսինքն ես ակնկալում եմ, այդպիսի լեգիտիմ իրավունք ունեմ ակնկալելու, որ ինձ պարզաբանեն, թե որ թուղթն է պետական գաղտնիք, որովհետև ես ինքս շատ քիչ եմ առնչվել պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ, պարունակող այդպիսի փաստաթղթերի հետ, և ուզում եմ իմանամ, թե որ թուղթ հրապարակեմ, բայց ինչի մասին խոսեմ, ասեն կարող եմ դուրս գա դատականիստերի դալիչից, ինձ հատմունակ լրագրողները հարցեր ուղեն, ես չիմանամ, այդ որ ստորագրությունը տվել եմ այս հարցին վերաբերելի, թե չէ, հիմա այդ ենք ակնկալում, որ դատանը պարզաբանի ընդմիջում է այդ արարքը։ Դեռ չի քննարկվել, այս փուլում պետք է քննարկվի, ամեն դեպքում նախնական դատալսումներում պետք է քննարկվի, բայց հենց այս դրամբացության ու դրամբակության տակից, այսպես ասենք, դուրս գանք նորից։ Իսկ որքան ժամանակ ունի դատարան խափանմիջոցի վերահաստատման, փոփոխման կամ երկարաձգման հետ կապված։ Ընդհանրապես տեսեք, դատական նախնական դատալսումների ընթացքում պետք է դա իրականացվի, բայց նաև այդ ընթացքում պետք է հաշվի առնվի, թե որքան է մնացել այդ դատարանի կողմից հաստատված կալանքի ժամկետի։ Կոնկրետ Գրիգորի Խաչատրովի ժամկետը մինչև մայիսի 15-ն է, մյուս մեղադրյալինը պարոն Գալստյանն է, չգիտեմ, ministrumը հստակ չգիտեմ ինչ ժամկետ է, էլի մոտակայա թե հերոյ է, չգիտեմ։ Այնուհետև այնուամենայնիվ, եթե մեղադրող կողմը գտնի, որ պետք է երկարաձգվի խափանմիջոց կանանքը, ձեր դիրքորոշումը ո՞րն է, եւ նաեւ այլընտրանքային խափանմիջոցի փոփոխության վերաբերյալ միջնորդություն ներկայացնելու եք, թե ոչ։ Իմ դիրքորոշումը այն է, որ այստեղ հիմնավոր կասկածել չկա։ Հիմա գործ ուղարկել են դատարան, հիմա որ ես նորից խոսեմ հիմնավոր կասկածի բացակայությունից, այսինքն ընդհանրապես հանցագործության բացակայությունից, ուղղակի ժամանակ եմ ծախսելու դատարանի եւ այդ հարցը ավելի հետաձգեմ, ամեն դեպքում դատարան ուշադրությունը կհրավիրենք այդ հարցի վրա, բայց այստեղ պետք է քննարկենք խափանմիջոցի հիմքերի բացակայությունը, ընդհանրապես խափանմիջոց կիրառելու ոչ մի հիմք չկա ստեղ, էլի այս ամեն ինչին զուգահեռ վարորդ իրականացնող մարմինը, որ կալանք չտվեց առաջացնի դատան, այնտեղ բացակայելու արգելք կիրառեցին, հետո վերացրեցին, այսինքն այսպիսի հանգամանքներ էլ կա։ Եթե հասնենք այդ փուլին, կարծում եմ արդարությունը այն է, որ հասարակ մի զուգահեռ տանեմ, նույն մեղադրանքով մարդ կա, որ կալանք չի նրա նկատմամբ ընտրված, որնա տրամաբանությունը, որ Գրիգորի Խաչատրովը պետք է դատականությունը, դատականությանը սպասի և դատարանի որոշմանը վերդիկտին սպասի կալանքի դատ։
Իսկ դուք միջնորդություն ներկայացնել եք փոփոխման։ Այո։ Ինչ տեսակի գրավ, չգիտեմ, կանայք։ Հապես ներկայացնում ենք վերացնելու հետ կապված, բայց անազատության հետ չկապված որևէ խափան միջոց։ Իսկ պան Խաչատրովը ծնականական ներկայացել էր, ինչ տրամադրվածություններ որևէ ելույթով հանդես եկել։ Չէ, ելույթով հանդես չի եկել, բայց պարոն Խաչատրովը միշտ էլ ամուր պինդ սպայական բարձր տրամադրություն ունի։ Մեղադրանքի վերաբերյալ ինչ Մեղադրանքը չի ընդունում, պարոն Խաչատրովը։